Ընդհանրապես սահմանադրական կարգը Հայաստանի Հանրապետությունում այս իշխանության գալուց սկսած, շատ կարճ ժամանակ հետո սկսած, չի գործում։ Բազմիցս նրա մասին շատ խոսել ենք, այս ամեն ինչը սկսվեց մասնարարպես ընդգծված սկսեց սահմանադրական դատարանի հետ կապված այդ գործընթացում, եւ այն ժամանակ էլ ես ասում եմ, որ եթե մենք թույլ ենք տալիս սա, ապա հետագայում պետք է մոռանանք ընդհանրապես իրավական ճանապարհով որևէ հարցի լուծում, որովհետև այս իշխանությունը իրավական ճանապարհի վրա թքած ունի, եւ այս իշխանությունը իրավական ճանապարհը, այսպես ասած, հարմարացնելու ինքը իրեն։ Իսկ ինչ է տեղի ունեցել, մի աբսուրդ իրավիճակ։ Վերացվել է քրեական օրենսգրքի հոդվածը, բայց շարունակվում է փաստորեն դատական process-ը այն հոդվածով։ Այսպիսի բան աշխարհում գոյություն չունի, այսպիսի բան չկա։ Տեսեք, այսպես ասած, դուժող կողմի ներկայացուցիչները, փաստաբանը եւ այդ փաստաբանի շրջապատում եղած փաստաբանները կամ մասնագետները, ինչպես նաեւ իրենց փաստաբանի ընտանիքի անդամը, խոսում են աբսուրդ իրավաբանությունից հեռու բաների մասին, ասում են, որ եթե հոդվածը չկա, դա չի նշանակում, որ հանցագործությունը չկա։ Մինչդեռ բարական գիտելիքները վկայում են այն մասին, որ որևէ արարք հանցագործություն լինելու համար պարտադիր պետք է լինի հոդվածը։ Եթե քրեական օրենսգրքում չկա այդպիսի արարքի նկարագրություն, ապա դա չի կարող լինել հանցագործություն։ Հիմա սահմանադրական դատարանը ամբողջությամբ ուժը կանվավեր է ճանաչել, ուժը կորցրած է համարել 300-ի պրիմ 1 հոդվածը։ Հետևաբար որևէ գործողություն այդ հոդվածով չի կարող տեղի ունենալ։ Սա ինչ է նշանակում 6 ձայն, 8 ձայն եւ 0 դեմ ձայն, ինչ է նշանակում ձեր կարծիքով, եթե այսպես ասենք, բարձր չէ՞ որ այդտեղ 4 դատավորներ կան, որ Նիկոլ Փաշինյանի համար ջանքերի շնորհիվ չէ՞ մարդիկ հայտնվեցին այդտեղ։ Հիմա ինչ, այլևս օրենքի գերակայությունն է իրենց մոտ խոսել, թե հաշկը, չգիտեմ, այնուամենայնիվ հարցեր կան։ Եթե Նիկոլ Փաշինյանն ասել լավ է, այսպես թող մնա, ապա այդպես կարող է նաև իրեն պահել համատանի դիտերը։ Մի տեսակ հակասություն չկա այստեղ։ Սա նշանակում է, ես ուզում եմ հույս ունենալ, որ այդ դատավորները, որոնց մասին դուք նշում եք, իրենց մոտ մասնագիտական արժանապատվությունը ավելի վեր է եղել, քան քաղաքական հրամանների հանձնարարությունների կատարումը, բայց կա նաև այստեղ վտանգավոր մի քանի հանգամանք։ Մենք հիշում ենք, որ երբ որ նման իրավիճակ է տեղի ունենում, թվացյալ հանրությանը գոհացնող կամ հակառակ ճամբարի ցանկությունների կարող է լինել այլ վտանգներ։ Մենք նաև զուգահեռ գիտենք, որ երեք օրինակ հենց ձեր եթերում մեր կուսակցության խորհրդի անդամ Արաս Ահագյանը խոսում էր թուրքերի հետ բանակցությունների մասին։ Եվ այս ֆոնին, եթե մենք դիտարկում ենք, կա մտավախություն, որ սրանով աչքեն փակում կամ սրանով ուշադրություն են շեղում հնարավոր մեկ այլ իրադարձություն, որը պետք է տեղի ունենա։ Դե քանի որ այս հարցը Նիկոլի համար կյանքի մահի հարց է, մի տեսակ չգիտեմ, այդ գերակայել հարցն է հիմա։ Միտքը շարունակ։ Չէ, դերասած մեջ երբան մեծ տրամաբան կա։ Եվ երկրորդ տարբերությունը, եւ երկրորդ հանգամանքը, որ ես տեսնում եմ, չի բացառվում, որ այդ դատավորները, նաեւ ձեր նշած ձեր թվարկած դատավորները, երջո հասկացել են, որ տեսնում են, որ այս իշխանությունը չունի իշխանություն։ Եվ տեսնում են, որ այս իշխանությունը չունի հասարակական աջակցություն, եւ նրանք փորձում են իսկապես իրենց պահել իսկապես իրական արդարադատություն իրականացնողի նման։ Եվ դրանով է պայմանավորված, որ այո, 8 կողմ ձայն, որ 300-ի պրիմ 1 հոդվածը ճանաչվի հակասահմանադրական։ Որտեղ հիմա այսպես հիանալ ասել է դատավորները, այսպես թե այնպես, չգիտեմ ինչ, մի քիչ նաև այդտեղ են բանկա, բայց մյուս կողմից նաև, այո, դուք շատ ճիշտ եք, տեսակետ կա, որ օրնված ոդկը Թուրքի, այլևս այդպես են ասում, հա, Թուրքի օրնված ոդկը այսօրվա որոշ իշխանավորների համար, իսկ իրենք դա չի թաքցնում։ Մենք տեսնում ենք, որ այդ իրենց հայտարարությունների, գործողությունների մեջ, քայլերի մեջ դա հստակ երևում է, օրնված ոդկը վերելու համար պատրաստ են օրինակ շուն դառնալ, շանը նմանեցնել իրեն, պատրաստ են անգամ իրենց գեր խնդիր, նպատակը կարծես թե մարդու միայն երկրորդ նախագահին կամ այդտեղ Խաչատուրովին են մեկի մյուսին դատել դրանից հրաժարվել։ Չի բացառում իսկապես դերասացի մեջ գուցե եկա ճշմարտություն։ Ես ավելի շատ կուզենամ, որ երկրորդ տարբերակը լինի, որ դատավորները իսկապես արդարադատություն իրականացնելու նշույլներ ցույց տան։ Բայց միևնույն ժամանակ մի շատ հետաքրքիր իրադարձություն տեղի ունեցավ սահմանադրական դատարանում, սա ես ասում եմ հասարակական ընկալման մասով։ Հիշում եք, երբ քննարկում էր այդ նիստը դրմբաց լինի, թե դրմբաց։ Այո։ Եվ եթե նկատել եք, միջնորդություն ներկայացրեց այն դատավորը,
եւ պաշտպանես դրան այն յուս դատավորը, որոնց շուրջ է համանդրական դատարանի ամբողջ էս կոնֆլիկտը, խնդիրը սկսվել էր։